նշեմ, որ այս նույնիսկ ոստիկանները հակագաշնուն եւ հիմա դրանք հեռանում են, հետ են գնում իրենց հետ տանելով բազմաթիվ քաղաքացի։ Ինչպես տեսնում եք, հերթով քաղաքացիներին բերման են ենթարկում։ Հագիստ։ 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 Ձեռնաշղթաներ են անցկացնում քաղաքացուն։ Որը ինչի՞։ Փոխանցել Սասնա ծռեր ջոկատի անդամներին եւ ոստիկաններին, սակայն ոստիկանությունը այդպես էլ պատասխան չտվեց, ինչ հետևանքով ոստիկանները շարժվել։ Items, rocks as well. Pashinyan. Pashinyan is trying to calm the situation down in the Boss Mekchi Kapu, Boss Mekchi.